Հատուկ քնչական ծառայությունում քննվող քրեական գործի շրջանակներում վատնման եղանակով խոշոր և առանձնապես խոշոր չափերի գույքի հափշտակության նոժանդակելու կասկածանքով ձերբակալվել է հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանի վարորդ օգնական Արամ Բարսեղյանը։ Վերջինս ըստ ՀԿՑ-ի կասկածվում է այն բանի համար, որ 2009-2016 թվականներին զբաղեցնելով կրթության և գիտության նախարար Արմեն Աշոտյանի վարորդի, այնուհետև օգնականի պաշտոնները օգտագործելով իր ունեցած ծառայողական դիրքը և դրանից բխող ազդեցությունն ու կապերը 2009-2016 թվականներին Երևանի զբոսաշրջության սպասարկման և սննդի արդյունաբերության հայ-հունական պետական քոլեջ ՊՈԱԿ-ում ապօրինի ձևակերպվել է որպես պահակ և բանվոր։ 2011-2016 թվականներին Կոտայքի տարածաշրջանային պետական քոլեջ ՊՈԱԿ-ում որպես վարորդ, իսկ 2016-ի մարտ ամսից Արմեն Աշոտյանի աշխատանքից ազատվելուց հետո վերջինիս միջնորդությամբ 2016-2017 թվականներին որպես վարորդ է ձևակերպվել Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարան ՊՈԱԿ-ում։ Վերջին հաստատությունից խնդրեցին գրավոր հարցմամբ դիմել իրենց հայ-հունական պետական քոլեջից, մեկնաբանություն ստանալ չհաջողվեց, իսկ Կոտայքի տարածաշրջանային պետական քոլեջի տնորենը չձայնագրվելու պայմանով հաստատեց, Բարսեղյանը որպես վարորդ գրանցված է եղել իրենց մոտ, սակայն աշխատանքի չի հաճախել, այլ հարցերի հրաժարվեց պատասխանել։ Ըստ պաշտոնական հաղորդագրության 2009-2017 թվականների ընթացքում Արամ Բարսեղյանը ձևակերպված լինելով վերոնշյալ հաստիկներում որևէ անգամ աշխատանքի չի հաճախել, այլ շարունակել է կատարել Արմեն Աշոտյանի օգնականի և վարորդի պարտականությունները, ընդհանուր առմամբ ստացել է 8 միլիոն դրամից ավելի գումար, ինչով օժանդակել է պետական բյուջեից տրամադրված միջոցներից հիշյալ ՊՈԱԿ-ների ղեկավարների կողմից խոշոր և առանձնապես խոշոր չափերով գումարների վատնմանը։ Թե ինչ քրեական գործի շրջանակներում է անցնում Արամ Բարսեղյանը, արդյոք Արմեն Աշոտյանը և վերենշված հաստատությունների տնորենները ներգրաված են դրանում և արդյոք պետությանը հասցված վնասը վերադարձվել է, հատուկ քնչական ծառայությունից դեռևս մանրամասներ չեն ներկայացնում։ Արամ Բարսեղյանի փաստաբան Տիգրան Աթանեսյանն ազատության հետզրույցում ասաց. Իր պաշտպանյալը կասկածանքի շուրջ դիրքորոշում չի հայտնել, հատուկ քնչական ծառայության հաղորդագրությանն արձագանքելով փաստաբանն ասաց. Գիտեք, ստալինյան ռեպրեսիաների ժամանակ էլ գրում էին, որ ստեղծում էին կենտրոններ, որ տապալեն սովետական միությունը։ Հիմա եթե մեկը ասում է, մյուսը գրում է, այսինքն նշանակում, որ դա ճշմարտություն է։ Հետո հիշեք, որ նույն հատուկնչական ծառայության կոմիս քննված գործերով հիմա եվրոպական դատարանում մարդիկ արդարացում են, վճռաբեք դատարանը բեկանում է, և ուստի նախնական հաղորդագրությանը տալ ինչ-որ վերջնական փաստերի նշանակություն չի կարելի։ Դա ընդամենը իրենց ենթադրությունն է։ Աթանեսյանն ընդգծում է իրավական դաշտից դուրս է տեսնում այս գործընթացը։ Կարող եմ ընդամենը գնահատական տալ, որ դա հապճեպ ոչ իրավաչափ որոշում էր, և իրավական դաշտից դուրս են տեսնում ես այս գործընթացը։ Հանրապետական կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյանը իր վարորդ օգնականի ձերբակալումը բացառապես քաղաքական է համարում։ Այս մասին գրել է Facebook-յան իր էջում, մեջբերում եմ. Իմ մտերիմ մարդու ձերբակալությունը բացառապես քաղաքական է և ուղղակիորեն կապված է իմ անձի հետ։ Իմ հնչեցրած փաստարկված քննադատության իշխանությունը պատասխանում է նման ցածր էժան քայլերով, փորձելով ինձ լրացնել իմ մերձավորների նկատմամբ քրեական հետապնդման միջոցով, մեջբերման ավարտը։ Ժուրնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանը թեև անլուրջ է համարում քաղաքական հետապնդման մասին հայտարարությունները, սակայն նկատում է. Պարոն Աշոտյանը պիտի իմանա, որ հեղափոխության հիմնական նվաճումներից մեկը նաև այն է, որ ինքը բացարձակ իրավունք է ստացել ազատ արտահայտվելու և կարող է ազատորեն օգտվել այդ իրավունքից առանց որևէ ռիսկի, կյանքի, առողջության և գույքի նկատմամբ։ Այս իմաստով ազատ է արտահայտվել ինչպես կկամենա և հանրությունը ազատ է մեկնաբանել ինչպես կկամենա, մեկը կասի, որ դա մանիպուլյացիա է, մյուսը կասի, որ մարդը շատ մտահոգ է իր նախկին վարորդի և օգնականի համար։ Քաղաքական հետապնդում է թե ոչ, դա դատարանու վարորդը իր փաստաբաններով կարող է պայքարել իր իրավունքների համար։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի ծրագրերի ղեկավար Վարուժան Հոգտանյանն ազատության հետ զրույցում ասաց. հատուկ քնչական ծառայությունը կոռուպցիայի դեմ պայքարի շրջանակներում պետք է համատարած կերպով բացահայտեր նմանատիպ գործերը։ Առանձնացնում է երկու խնդիր. Եթե սա իսկապես ուղված է, կարծես թե դրան է ուղված կոռուպցիայի դեմ պայքար է, ապա դա պետք է լինի համատարած, ոչ թե միայն իրենց քննադատողներին, դա մեկ, և երկրորդը դա ոնց որ կոչ է, և այս իշխանություններին քննադատողներին, և այս իշխանություններին նույնպես, որ երբ որ դուք քննադատում եք,
կամ երբ որ դուք ակնկալում եք, որ վաղը ձեզ կքննադատեն, եղեք այնքան մաքուր, որ հետո բարոյական իրավունք ունենաք քննադատելու։